Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նյանտապանն է։ Եվ մեր զրուցակիցն այսօր Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ պարոն Դավիթ Խաժակյանը, բարձրաց պարոն Խաժակյան։ Ես շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը, եւ այսօր մեր առաջին հարցազրույցն է ձեզ հետ։ Ես շատ ուրախ եմ։ Հարցազրույցի առիթը այն էր, որ ես տեսա մի հրաշալի ռեպորտաժ, որը դուք պատրաստել էիք, ձեր թիմն էր պատրաստել Ստրասբուրգում անցկացված Եվրոպայի խորհրդի տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի 45-րդ նստաշրջանի մասին։ Դուք Հայաստանի պատվիրակն էիք։ Եվ ես տեսա այն աշխատանքը, որը ռեպորտաժը կարծեմ 10 րոպեանոց էր, ընդհանրապես 10 րոպեի ընթացքում ես վիթխարի աշխատանք տեսա, ես տեսա մեծ աշխատանք, ոչ թե ես գովում եմ ձեզ, այլ պարզապես ես տեսնում եմ, թե ինչ հսկայական աշխատանք է պետք դեռևս թափել, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի դիրքորոշումները, Հայաստանի փաստարկները տեղ հասցնել։ Եվ այսօրվա մեր հարցազրույցը ավելի շատ միտված է ներկայացնելու, տեղեկացնելու հանրությանը, թե ինչ է տեղի ունեցել Ստրասբուրգում և ինչ է փորձում անցկացնել Ադրբեջանը, ինչից է պետք խուսափել, որոնք են նրանց փաստարկները, որոնք են մեր փաստարկները, ոնց ենք մենք նրանց փաստարկները կարողանում հակադարձել, այն ինչ դուք այնտեղ արեցիք, ես տեսա, և այժմ ուզում եմ այդ մասին խոսել։ Եվ ամենակարևորը, ինչպես են մեր և ադրբեջանցիների փաստարկներին վերաբերում Եվրոպայի խորհրդի մեծամասնությունը։ Եվ այսպես, առաջին փաստարկը, որ դուք պնդում էիք, դա տեղի ունեցածը էթնիկ զտում է նախապես մշակված ծրագրով, ճիշտ է, դա է ձեր մեխը։ Հիմա եկեք տեսնենք այդիմ հարցը, ինչ է դրան հակադարձում Ադրբեջանը և ինչպես է դրան վերաբերում Եվրոպայի խորհրդի պատվիրակները կամ ներկայացուցիչները։ Նախ ասեմ, որ ի տարբերություն խորհրդարանական վեհաժողովի, կոնգրեսում Արցախի հարցը ուղղակիորեն չի արձարծվել, այսինքն մենք միշտ բարձրաձայնել ենք մեզ կարևոր կետերով Ադրբեջանի ներկայացուցիչները, իրենք են առանձին բարձրաձայնել, բայց թեմա քննարկում առանձին չի եղել, սա առաջին անգամ էր։ Եվ ձևակերպումները, նկարագրությունը շատ հստակ էր, այսինքն Եվրոպայի խորհրդի կոնգրեսը հստակ դատապարտում էր Ադրբեջանի ռազմական գործողությունները և հստակ ֆիքսում, որ ըստ էության ամբողջ արցախահայությունը ուժի ազդեցության ներքո դուրս է եկել իր պատմական հայրենիքից կամ այն բնորանից, որտեղ նա ապրել է։ Բայց այստեղ Եվրոպայի խորհուրդը խուսափում է տալ այդ գնահատականը, որ դա եղել է էթնիկ զտում։ Ադրբեջանցիք փորձում են ներկայացնել հետևյալ կերպ։ Նախ նրանք տեղից նեղսրտել էին, որ ռազմական գործողություններ, տարբեր ձևակերպումներ, որոնք օրինակ նաև միտված էին պահվող անձանց բաց թողնելուն, այս իմաստով ամբողջությամբ փաստաթուղթը հայանպաստ էր։ Եվ իրենք փորձում էին հիմնավորել, որ դա չի եղել էթնիկ զտում, հայերը հնարավորություն են ունեցել են տեղ մնալու և հիմա էլ ասում են, թե կարծես թե մնացել են, և դա չի եղել էթնիկ զտում։ Բարեբախտաբար Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչները, կոնգրեսի ներկայացուցիչները այս մասով ունեն հետևյալ ընկալումը, որ պետք է շարունակել, աշխատել, ուսումնասիրել առկա իրավիճակը, այսինքն իրենք պատրաստվում են նոր առաքելություն ուղարկել Հայաստան, ինչի մասին խոսվեց նաև կոնգրեսի նիստում, որից հետո կկարողանան ավելի առարկայական գնահատականներ տալ տեղի ունեցածին, այսինքն իրենք չեն ասում, թե չի եղել էթնիկ զտում, իրենք ասում են, մեզ անհրաժեշտ են ավելի մեծ քանակությամբ փաստեր, որպեսզի մենք կարողանանք հիմնավորել այն էթնիկ զտումը, թե ոչ, և ես համոզված եմ, որ գետնի վրա իրավիճակին ծանոթանալով ժամանակագրությանը, թե որ օրը Ադրբեջանը ինչ գործողություն իրականացրեց, մենք հնարավորություն կունենանք իրենց ցույց տալու, որ դա եղել է էթնիկ զտում և որը կբերի արդեն հստակ հետևանքների Ադրբեջանի համար։ Այս մասով մենք ունենք մեծ աշխատանք կատարելու
Եվ ես տեսնում եմ պատրաստակամությունը Եվրոպայի խորհրդի կողմից գնահատելու այդ աշխատանքը եւ հաջորդ քայլը իրենց կողմից իրականացնելու։ Պարոն Խաժակյան, դուք պատասխանելով ուրեմն Ադրբեջանի առաջարկներին, այսպիսի ձևակերպում արեցիք. Մենք պաշտպանում ենք այն ձևակերպումը, ասում եք դուք, որ նարկա է նախագծում։ Այս ձևակերպումը սատարում է նաեւ Եվրոպարլամենտը, ԵԽԽՎ-ն։ Արկա ձևակերպումը տեղին է ավելին, այստեղ նկարագրվում է, որ սա էթնիկ զտում է, բայց դուք ասում եք, չի ասվում, որ էթնիկ զտում է։ Եկեք փորձենք հասկանալ, ինչպես են նկարագրվում։ Դուք ասում եք, իրենք ասում են, փաստեր են մեզ պետք, եկեք մի քիչ ավելի հասկանանք, ինչ է նշանակում նկարագրվում է, դուք արձանագրել եք, սատարում եք Եվրոպարլամենտը, ԵԽԽՎ-ն, արկա ձևակերպումը նկարագրում է, որ էթնիկ զտում է։ Ես կարծում եմ, որ սա նաև մեր հանրության համար է կարևոր, որովհետև մենք մեր տանը Հայաստանում խոսում ենք մեր ձևակերպումներից, ասում ենք, որ դա էթնիկ զտում է, բայց միայն Եվրոխորհուրդը չէ, որ ասում է, որ հատկանիշներով նման է, բայց եկեք ավելի մանրամասն հասկանանք։ Ինչու՞, որովհետև այն օրինակներում, որտեղ իրենք բերում են էթնիկ զտում, հասկանում են, որ տեղի են ունեցել ռազմական գործողություններ, որոնք թիրախավորել են հստակ քաղաքացիական բնակչությանը, ուղակի բռնություն է եղել քաղաքացիական բնակչության նկատմամբ, որը բերել է արդեն էթնիկ զտման, իրենց տներից մարդկանց բռնագաղթման։ Մենք ասում ենք, որ բոլոր գործողությունների տրամաբանությունը Ադրբեջանի եղել է այդպիսին։ Նախ կան օրինակներ, երբ Ադրբեջանի հրետանին այդ ռազմական օրերին թիրախավորել է նաև գյուղեր, որի արդյունքում ունեցել ենք, որի հետևանքով ունեցել ենք քաղաքացիական բնակչության զոհեր։ Այս փաստերը, սակայն, քանի որ հիշում եք, ինչպիսի հապճեպության մեջ դա տեղի ունեցավ, այսինքն մարդիկ պարզապես լքեցին Արցախը, փաստաթղթավորված չեն, այնքան որ մեր տարբեր պետական ատյաններ կարողանային հիմքերով հստակ դրանք ներկայացնել, հրապարակել։ Ինչ էլ կա, մենք ասում ենք, որ սա անուղակի ազդեցություն է ունեցել մարդկանց դուրս գալու վրա, որովհետև բացի այն, որ իրենք ասում են, մենք ռազմական գործողություն, հատուկ օպերացիա իրականացրեցինք, այսպես կոչված սեպարատիստների, թիրախավորեցինք կոնկրետ թիրախներ, բայց նախ ես այդտեղ էլ փորձեցի Եվրոպայի խորհրդին հասանելի տրամաբանությամբ լեզվով ասել, որ գիտեք, այս խոսույթը շատ նման է նրան, ինչ որ ասում են Ռուսաստանի Դաշնությունը հատուկ օպերացիա է իրականացնում Ուկրաինայի նկատմամբ։ Իրանք էլ չեն ասում, մենք պատերազմ ենք, ասում են հատուկ օպերացիա ենք իրականացնում։ Հիմա նույնը Ադրբեջանը չի ասում էթնիկ զտում ենք արել, ասում են զինված ուժերի նկատմամբ հատուկ օպերացիա ենք իրականացրել, բայց որի արդյունքում ամբողջ արցախահայությունը դուրս է եկել։ Ընդ որում, այդ չակերտավոր օպերացիայից օրերի ընթացքում իրենք դեռևս հրաժարվում էին բացել միջանցքը, որովհետև հասկանում էին, որ հնարավոր է այդ պարագայում մարդիկ շարունակեն մնալ ապրել Արցախում, գոնե ինչ-որ մասը, ասենք 30,000-ը դուրս գա, մնացյալը մնան այնտեղ, բայց մենք փորձում ենք ցույց տալ, որ սա հստակ պլանավորած էթնիկ զտում է եղել, որ արդյունքը լինի հայաթափված Արցախը։ Այո, դուք ասում եք, սա էթնիկ զտում է, նախապես մշակված ծրագրով, ես ձեր ձևակերպումն եմ վերցնում։ Հիմա հարց, ինչպես են անվանում արցախցիների ելքը հենց նույն եվրոպացիները, ինչպես են նրանք դա կոչում, ինչ է տեղի ունեցել։ Անգլերեն, ինչպես որ փաստաթղթերում են գրում են mass exodus, այսինքն massական մարդկանց տեղահանում, որի պատճառը, ասում են, եղել են ռազմական գործողությունները, եւ շատ կարեւոր է, պակաս կարեւոր չէ, եղել են նաեւ դրան նախորդած Լաչինի միջանցքի շրջափակումը, սա էլ է կարեւոր։ Իմ նախորդ նստաշրջանի 21 թվականի հոկտեմբերի ելույթներում ես խոսում էի նաև սրա մասին, չէ, մարտի ելույթներում խոսում էի սրա մասին 22-ի, որ Լաչինի միջանցքը փակ է, նպատակադրված կերպով է դա իրականացվում, եւ նաև այդտեղ ասում եմ, որ խորհրդարանական վեհաժողովը, Եվրոպարլամենտը արձանագրում են Լաչինի միջանցքի շրջափակում ռազմական գործողություններ, բայց որպես հետևանք անունը չեն ասում, որ սա եղել է էթնիկ զտում։ Ես կարծում եմ, սրա նպատակը ավելի շատ ոչ թե իրավական է, որ իրենք դրանում չեն համոզվել, այլ քաղաքական, որովհետև հենց իրենք արձանագրեցին, որ սա էթնիկ զտում է, սրան պետք է հետևեն հստակ գործողություններ,
sancționări mianășana. Vora duc pandele, gorț în chernerin, duc asele care aciar cum închete buțunele, anel, hăstac parja mijos, nu chirare. Asele duc, inci pe semn vedea berum drian. Nici arza ganche, stați la zer coce. Irenc a spun meng când n-ar cum meng, meng nu ara cheluțiune în cunenalu, ev Hetaga gortsoghutyunneri masin կկարողանանք խոսել, երբ արդեն ավելի մանրամասն զեկույց ունենանք, եւ ասում են սրանով մենք գծում ենք շրջանակը ընդհանուր տեղի ունեցածի եւ շարունակության մասին գնահատական կտանք։ Մենք պետք է հասնենք նրան, որ ընդհանրապես Ադրբեջանի Եվրոպայի խորհրդի անդամ լինելը դառնա վիճարկելի։ Ինչպես եղավ Ռուսաստանի պարագայում, հարցակում հենց սկսվեց, Եվրոպայի խորհրդի բոլոր ինստիտուտներից դուրս թողեցին Ռուսաստանը։ Ես պարագայում եւ գնահատական տրվեց։ Եվ գնահատական տրվեց։ Այ ավելի ճիշտ գնահատական տրվեց նոր դրա հետևանքը։ Հիմա գնահատականը պետք է լինի էթնիկ զտումը, որին հետևեն գործողություններ։ Կլինի դա թե ոչ կախված է շատ ու շատ կարծում եմ առավելապես քաղաքական հանգամանքներից, բայց սա կարևոր ճնշման գործիք է Ադրբեջանի նկատմամբ, որը պետք է շարունակել կիրառել։ Հիմա դա նաև շատ կարևոր է, որովհետև եթե հանկարծ մենք չհասնենք այդ մեր նպատակին, որ դա ճիշտ գնահատական տրվի, այսինքն փաստացի մենք հիմա խոսում ենք այն մասին, որ պետք է կատարվածին ճիշտ գնահատական տրվի, չէ՞, դուք դրա համար եք պայքարում, դրա այդ ուղությամբ եք պայքարում։ Եվ եթե դրան գնահատական չտրվի, կկատարվի այն, ինչ դուք այստեղ նշել եք, ինձ մոտ լավ չեմ հիմա ձեռքիս տակ չի, բայց հիշողությամբ ես գիտեմ, լսել եմ, դուք ասացիք, Ադրբեջանը փորձում է ջնջել արցախահայություն հասկացողությունը, ինչպես շրջանն է ջնջում, սարքում է ինչ-որ տնտեսական, չգիտեմ, ինչ-որ մարզ է սարքում, թե ինչ է սարքում։ Այնպես էլ արցախահայությունը, հիմա խոսքը գնում է գնահատականը եւ արցախահայության իրավունքների պաշտպանությունը եւ արձանագրումը, գալու են վաղվա օրվա անելիքներին են բախվելու, թե իրավունքները մենք կարողանալու ենք պաշտպանել, թե չէ։ Ինչ կասեք այս մասին։ Նախագծում մստակ ներկայացված էր արկա իրավիճակը Ղարաբաղ-Արմենիան Ղարաբաղի հայեր ձևակերպումով, իրենք փորձում էին ընդհանրական բնութագրումներ տալ, ասելով, որ գիտեք 90-ականներին էլ այնտեղ եղել են ադրբեջանցիներ, որոնք դուրս են եկել իրենց տներից տեղահանվել, բայց բարեբախտաբար զեկուցողը անընդհատ թեման բերում էր արկա իրավիճակին, որովհետև ասում էր, մենք պատմական իրողություններ չենք կարող քննարկել, եւ բացի դա ես իմ ելույթում էլ նշեցի, երբ մարդու իրավունքների ոտնահարում ես քննարկում, դիտարկում, չես կարող ասել, այ եթե այն ժամանակ այսպես եղած չլիներ, հիմա մարդու իրավունքը ոտնարված չէ լինի, նախ պետք է դատապարտես։ Ադրբեջանը փորձում է արցախահայության իրավունքները որպես հավաքական իրավունք բերել անհատականացնել, բերել անհատի մակարդակի եւ ասել մենք անհատին պատրաստ ենք ընդունելու, որովհետեւ երբ իրենք ընդունեն, որ այնտեղ եղել է արցախահայություն որպես հավաքական ժողովուրդ, պետք է ընդունեն նաև հավաքական իրավունքները, որի մեջ մտնում է նաև ինքնորոշման իրավունքը եւ շատ այլ իրավունքներ։ Իրենք փորձում են անհատականացնել այս մասով, բայց նաև մի կարևոր հանգամանք կա, որ եվրոպացիները շատ են ուշադրություն դարձնում անգամ անհատականացման դեպքում անհատի վերադարձի համար, ասում են, որ պարտավոր են պայմաններ ստեղծել, իսկ այն, ինչ որ իրենք հիմա են անում, այսինքն նաև հրաժարվում են Արցախի ներկայացուցիչներին բաց թողնել բանտերից, դա ակնհայտորեն խոչընդոտում է անգամ անհատի վերադարձին, եւ ինձ համար շատ դրական գնահատելի էր, որ հստակ պնդում էին եւ հրաժարվեցին Ադրբեջանի առաջարկությամբ եւ նաեւ մեր առաջարկությամբ դուրս բերել այդ ձևակերպումը, որով ասում են, որ Ղարաբաղի ներկայացուցիչներին պետք է բաց թողնի Ադրբեջանը։ Իրենք փորձում էին սա պահպանել, ասել, որ ոչ, մենք նրանց պետք է պատժենք, եւ ես սա էլ ելույթում որպես հնարավորություն օգտագործեցի ցույց տալու համար, որ իրենք ասում են, մենք համաձայն ենք, թող հայերը վերադառնան։ Վերադառնան ուր Բաքվի բանտեր, որովհետև իրենք ապացուցել են, որ անգամ այդ պայմաններում, երբ տեղանում է մասսայական տեղի ունեցել, Արցախի առաջնորդներին եւ շատ ու շատ նաեւ 20 թվականի ռազմագերիներին, իրենք պահում են որպես պատաններ ըստ էության քաղաքական նպատակների հասնելու համար։ Ուստի այս առումով մենք ունենք ըմբռնում Եվրոպայի խորհրդում, բայց պետք է աշխատենք, որ ձևակերպումները եւ դրանից բխող հետևանքը լինի առարկայական։ Այդ կետին ես ուզում եմ անդրադառնամ, փաստորեն
դուք նշում եք, որ ադրբեջանցիները առաջարկում են տեքստի ջնջել այն դրույքը, որով կոնգրեսը կոչ է անում ադրբեջանի իշխանություններին ազատ արձակել Արցախի ներկայացուցիչներին։ Դուք նոր պատմում եք, թե ինչ փաստարկներով եք դեմ եղել, բայց եկեք հետ գանք, այսինքն կոնգրեսը կոչ է անում այդ դրույթը ամրագրված է, որ կոչ է անում ազատ արձակել։ Այո, դա հստակ նախագծի տեքստում եղել է ի սկզբանե եւ այդպես էլ ընդունվեց, բայց քանի որ բազմաթիվ կետեր կային Ադրբեջանի դիրքորոշումներին հակասող, հերթով գալիս եւ որպես առաջարկ ներկայացնում են, ասում են, եկեք այս պարբերությունը հանենք, եւ առաջարկում էին հանել այն պարբերությունը, որտեղ Ադրբեջանի իշխանությունների կոչ է արվում ազատ արցախել, ազատ արցակել։ Փաստորեն այս ձեր ելույթից հետո մնաց այս դրույթը, որը կոչ են անում ազատ արձակել Արցախի ներկայացուցիչներին։ Բոլոր ադրբեջանի պատվիրակների, բոլոր առաջարկություններին ես դեմ եմ հանդես եկել, դեմ եմ խոսել, մենք ունենք ամեն ելույթի համար 1 րոպե հնարավորություն հակադարձելու եւ ժամանակն էլ շատ քիչ էր պատրաստվելու իրենց առաջարկություններին, բայց բարեբախտաբար բոլոր այդ նարատիվներին վաղորոք արդեն ծանոթացել էին եւ հերթով պատասխանում էին մաքսիմալ փորձելով մատչելի լինել այդ մարդկանց համար, որովհետեւ նրանց մեծ մասը դիվանագետներ չեն, իրենք էլ քաղաքական ներկայացուցիչներ են եւ դա պետք է ընկալելի լիներ իրենց համար, այսինքն կա Արցախ, կա Արցախուի առաջնորդություն, որոնց իրենք տարել եւ ապօրինի պահում են Բաքվում, եւ զեկուցողը հստակ ասում է, ազատ է պետք իրենց արձակել, իրենք դեմ են հանդես գալիս։ Դուք նաեւ նշեցիք, որ զինվորներ են պահվում որպես պատանդներ։ Այո, դա խոսքը գնում էր արդեն 20 թվականի 44 օրյա պատերազմի մասին, որին որևէ տրամաբանական բացատրություն չի կարող լինել, եւ ես հստակ ասացի, որ հրաժարվում են փոխանակել բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Սա նշանակում է, իրենց վարած քաղաքականությունը շարունակում է լինել հայաթափման ուղված։ Դրա համար եմ ես ասում, որ դա նախապես պլանավորված էր, որովհետեւ եթե իրենք դրական քայլեր իրականացնեին, որը արդեն իսկ տեղահանված արցախայության մոտ ենթադրություն կառաջացներ, որ հնարավոր է իրենք կարողանան վերադառնալ իրենց բնորան, դա իրենց նպատակը հարմար չեր լինի։ Դրա համար իրենք շարունակում են այնպիսի քայլեր անել, վախի մտնոլորտը շարունակում են պահպանել, որ կամավոր վերադարձող չլինի, որը դուք ինչպես նշեցիք, ասեք, ուր վերադառնան, Բաքվի բանտեր վերադառնան, երջանիկ կլինեն իրենք, եթե 5, 10, 20,000 մարդ վերադառնա, իրենք ասեն, տեսեք, ստեղծել էինք հնարավորություն, իրացվեց այդ հնարավորությունը, անգամ մի պարբերություն էին բերել, որը ես բնութագրեցի որպես ցինիկ ձևակերպում, որով ասում են, եկեք ողջունենք այդ դեկլարացիայի մեջ դրվագ ավելացնենք։ Ասեմ, ուզում, եթե ուզում եք, ես դուրս եմ բերել, ուրեմն նրանք փորձում էին ավել, որպեսի ավելացվեր պարբերություն, որով կողջունվեր Ադրբեջանի հումանիտար աջակցություն ցուցաբերելը, ինչպես նաև հանրային ծառայությունների վերականգնումը, եւ այստեղ դուք եւս ելույթ ունեցաք համեցեք։ Այո, սա ցինիզմի գագաթն է, երբ իրենք իրականացրել են բռնի տեղահանում, եւ հիմա ասում են, եկեք արձանագրենք, որ այդ բռնի տեղահանումից հետո մենք վերականգնել ենք հոսանքը, գազը, ջուրը, տարբեր սոցիալական ծառայություններ, եւ գիտեք, իհարկե զեկուցող այսպես պատասխանեց, որ մենք դրա հետ կապված փաստեր չունենք, կլինի հաջորդ առաքելությունը, դա էլ կուսումնասիրենք, բայց այդտեղ ցինիզմը կայանում է նրանում, որ Լաչինի միջանցքը շրջափակել են, գազի հոսանքի կոմունիկացիաների խնդիրը ստեղծել են հենց իրենք, իրականացրել են ռազմական գործողություն, տեղի է ունեցել բռնի տեղանում, վերջում մի քանի ճաշարան են բացել, չգիտես ում համար, եւ ասում են, եկեք դեկլարացիայում ողջունենք, որ մենք քայլեր ենք իրականացրել։ Ձեր ելույթից հետո չավելացվեց, չէ՞, այդ կետը չընդունվեց Ադրբեջանի այդ առաջարկը։ Զեկուցողի կողմից եւս խոսք եղավ, որով դեմ հանդես եկավ այդ առաջարկությունը տեղայնացնելուն, եւ առաջարկը մերժվեց։ Բարի, ազատ արձակումը նշեցինք, այդ ողջունումը նշեցինք, այս կետը փորձ է արվում տեղի ունեցածը կտրել ենթատեքստից, անհասցե նշել բոլոր տեղահանվածների իրավունքների մասին։ Եկեք պարզենք, թե այստեղ ինչ են ուզում ադրբեջանցիները անել, եւ դուք էլ պատասխանեցիք ձեր պատասխանը, հակափաստարկը ներկայացրեք։ Եկեք փոքրինչ նաեւ ընդհանրականացնենք, որովհետեւ սա ակտուալ քննարկում է լինելու առաջիկա ամիսների համար նաեւ Հայաստանում։ Այո։
ցանկացած պահանջ, որը մենք տնում ենք միջազգային հանրության աչքի առաջ, իրենք հայելային դրա նույնը մեզ են ներկայացնում։ Մենք ասում ենք կամ բռնի տեղահանվածներ, իրենք ասում են 90-ականներից մենք էլ ունենք բռնի տեղահանվածներ։ Մենք ասում ենք հստակ ձևակերպումներով Արցախի ինքնորոշման իրավունք, իրենք ասում են, որ մենք էլ ունենք արևմտյան Ադրբեջանի ներկայացուցիչներ, որոնք եւս իրավունք ունեն ինքնորոշվելու։ Mm-hmm. Եվ հենց այս բանավեճից անգամ ինքնորոշվելու։ Այո, այսինքն այնինչ մենք ասում ենք, հիմա տեսեք, բանավեճ է գնում, արդյոք պետք է լինի Արցախի վտարանդի կառավարություն, mm-hmm. որը պաշտոնապես կընդունվի կամ չի ընդունվի Հայաստանի կառավարության կողմից, այստեղ առաջանում է այդ հարցը, որ իրենք նման դեպքերում հակառակ հայելային կարելի հայելային շատ լավ ձևակերպում կլինի, հայելային փորձում են նույն պահանջը դնել, այսինքն երբ մենք ասենք, որ մենք ունենք բնակչություն ստվար բնակեցված, որոնք ունեն իրավունքներ Ադրբեջանի հողի վրա, ինչպես իրենք են ընկալում, իրենք էլ ասում են, մենք էլ ունենք ադրբեջանցիների բնակչություն, որոնք ունեն իրենց իրավունքները հայկական հողի վրա։ Եվ այս մասով բանավեճը միջազգային հանրության աչքի առաջ, ասեմ ձեզ, բավականին բարդ է, որովհետև խոսքը իսկապես գնում է 3 տասնամյակների մասին, որը շատ չէ։ Այսինքն, երբ դու միջազգային հանրության աչքի առաջ մի բան ես ասում, որը բխում է մարդու իրավունքներից, ադրբեջանցիք էլ արևելույթ մի բան են պատասխանում, որը ևս բխում է մարդու իրավունքներից նույն քո ասացի կոնտեքստում, եւ դա ընդամենը 3 տասնամյակի վաղեմության է, վեճը արդեն գնում է, թե որ կողմներ առաջինը բռնություն սկսողը։ Հիմա մենք կարող ենք ասել, ամեն ինչ սկսվեց Սումգայիթի ջարդերից, իրենք էլ ունեն իրենց պատասխանները։ Եվ այս բանավեճը միջազգային հանրության աչքի առաջ դառնում է ոչ միանշանակ մի երևույթ, բազարի է վերածվում։ Բազարի է վերածվում։ Նրանք է խճճվում են, հա, այսպես կարելի ասել։ Որտեղ դու ասում ես, մենք պահանջում ենք մեր բնակչության, մեր ժողովրդի իրավունքների պաշտպանություն, որովհետև մարդու իրավունքները հարգված են բոլորի կողմից, իրենք էլ ասում են, մենք էլ ենք պահանջում նույնը։ Եվ մեզ ի վերջո հարց են տալիս, եղել են այդպիսի բնակչություններ Հայաստանի տարբեր գյուղերում բնակեցված, այդ թվում նաև Լղիմի շրջանում, բնականաբար ինչ որ բնակչություն եղել է։ Եվ այստեղ բանավեճը այդ հայելային բնակչություն այնտեղ։ Այո։ Եվ այստեղ բանավեճը բավականին բարթանում է եւ գործում է ուժեղի տրամաբանությունը։ Ես չեմ կասկածում, այն պահին, երբ որ հայկական կողմը հստակ նման ձևակերպումներ կդնի եւ կհամաձայնի հայելային ձևակերպումներին, Ադրբեջանը կհամաձայնի, կասի եկեք վերադարձեք Բաքու։ Այո, եղել են Բաքվում բնակվող հայեր, որոնք այդ ժամանակահատվածում տեղահանվել են։ Եկեք բնակվեք։ Բոլորս հասկանում ենք, որ որևէ հայ չի գնալու Բաքվում բնակվելու, այս իրավիճակում նաև չի վերադառնալու Արցախ, բայց իրենք նույն նարատիվով փորձելու են իրավունքներ ստանալ արդեն հայկական հողի վրա։ Բայց գալու են, եթե ուզեն, եթե եթե ստացվի իրենց բանակցությունները գնան իրենց համար դրական։ Եվ այդ գալը փորձելու են իրականացնել ուժի սպառնալիքով։ Սա մի բարդ process է, որը մեզ սպասվելու է առաջիկա ամիսների ընթացքում, որտեղ շատ զգուշ պետք է լինենք, բայց ամեն դեպքում իմ պատասխանը այդ մասով հստակ էր, որ մենք հիմա կոնկրետ խոսում ենք մարդու իրավունքների ոտնահարումից, եւ որևէ չակերտավոր պատմական իրողությամբ չփորձեք արդարացնել ձեր ոտնահարումը մարդու իրավունքների։ Այսինքն դուք ստեղ բացի այդ մեծ գլոբալ խնդրից, թե ինչ է եղել 30 տարի առաջ, ով է առաջինովը, երկրորդը եւ այլն, իրենք ասում են 87-ից եք դուք սկսել մեզ հանելը, մենք ասում ենք Սումգայիթից է սկսել, այդ ամեն ինչին մենք արդեն տեղյակ ենք այդ խոսակցություններին։ Դուք բերում եք, ասում եք, դիտարկում ենք այն, ինչ տեղի է ունեցել հիմա Արցախում, եկեք սա առանձին, ինչպես ասում են, քեյս է։ Այո։ Այդ ամբողջ 30 տարվա պատմությունը դա առանձին է, մի խառնեք իրար։ Եվ հիմա իրանք գնում են այդ խառնելու ճանապարով, հա, որպեսի ջնջվի այդ պրոբլեմը։ Իրենք փորձում են, այո, թացը չորի հետ խառնել, բայց բարեբախտաբար այս մասով եւս մենք ունենք ընկալում կոնգրեսում, Եվրոպայի խորհրդում, որ այս իրավիճակը չի դիտարկվում 90-ականների կոնֆլիկտային ռազմական կոնտեքստում, ասում են, եղել են հստակ այնտեղ Արցախի հայեր,
Ավելին, նոյեմբերի 9-ի արդեն իսկ գոյություն չունեցող հայտարարությամբ հստակ եղել է վերադարձի իրավունք, որը ենթադրել է նաև Հադրութ և Շուշի, ՄԱԿ-ի գլխավոր հանձնակատարի մանդատի ներքո, բայց սա էլ չի իրականացվել և հիմա սրանից հետո մենք ունենք ավելի մեծ քանակությամբ փախստականներ։ Այս իմաստով ունենք ընկալում, որ հետ չեն գնում, ուսումնասիրում ենք առկա իրավիճակը և նույնիսկ եթե լինեին գնահատականներ, չնայած դրանք չկան, որ 90-ականների այդ կոնֆլիկտային իրադրությունը ստեղծված լիներ Հայաստանի կողմից, միևնույն է, կասեին, ինչ էլ որ եղել, եղել է, կա հիմա առկա իրավիճակ, որտեղ Ադրբեջանը ոտնահարել է մարդու իրավունքները և իրականացրել է էթնիկ զտում։ Կարելի ասել, որ այժմ ոչ թե մենք պետք է նայենք, տեսեք, դուք ասեք, ով է ավելի ուժեղ, այսպես պարզ որ ասեմ, ով ավելի բարձր է գոռում, նրա ձայնը պետք է հասանելի լինել, այլ մենք պետք է հասնենք քաղաքական գնահատականին տեղի ունեցածի, որպեսզի այն նման ռեզոլյուցիաներում, դեկլարացիաներ են լինում, թե բանաձևեր են լինում, որպեսզի հստակ ձևակերպում լինի, մենք կարող ենք հասնել այդ գնահատականի, քաղաքական գնահատականի տեղի ունեցածի, թե դա մենք չենք կարողնա, որովհետև մեզ փաստաթուղթ է պետք, ոչ թե ով ավելի բարձր գոռա, ով ավելի լավ ընկեր ունենա։ Այնտեղ դուք ներկայացրեցիք, ասեք թուրք պատվիրակները պաշտպանում են Ադրբեջանի դիրքորոշումը։ Ինչը մեզ համար կանխատեսելի էր և միայն կարելի է շնորհակալ լինել մեր բարեկամական Ֆրանսիային, մի քանի ֆրանսիացի ներկայացուցիչներ, ընդ որում գիտեք այնտեղ ոնց է, վստահ եմ Ֆրանսիայի արտգործնախարարությունը չէ, որ իրենց ցուցումները տվել ելույթ ունենալու և աջակցելու այդ ռեզոլյուցիային, իրենք իրենց ընկալումներով են դա իրականացրել։ Օրինակ ադրբեջանցիք, եթե ամբողջ նիստը նայած լինեք, կտեսնեք ամբողջությամբ պատրաստված տեքստերով եկել են, վստահ եմ ամբողջը գրված իրենց արտաքին գերատեսչության կողմից, և անգամ ընթացքում դրվագներ եղան, որտեղ իրենք անպայման պետք է շեղվեին իրենց գրած տեքստերից, և ես հենց այդտեղ մի դրվագ այդպես բռնեցի և ասացի, տեսեք, դուք փոփոխությունը իրականացրեցիք, բայց իրենք այլ խնդիր են լուծում այդ Ղարաբաղ-Արմենիայի ձևակերպումը հանելով։ Ֆրանսիացիները մեզ այս մասով աջակցեցին, բայց մի հարցի էլ անդրադառնանք ձեր հարցադրման կոնտեքստում։ Շատ անգամ ասում են, «Դա ինչ են տալիս նման դեկլարացիաներ»։ Միևնույն է, Արցախը տեղահանված է։ Գիտեք, 4 ՄԱԿ-ի ՄԱԿ-ԱԽ-ը բանաձև ստացավ Ադրբեջանը 90-ականներին օկուպացիայի մասին, հա, ադրբեջանական հողերի։ Եվ Հայաստանում էլ ասում են, դա ինչ է տալիս, միևնույն է, մենք զբաղեցնում ենք այդ տարածքները, սա մեր հայրենիքն է և այսպիսի բաներ։ Բայց վերջում ամեն մի նման դեկլարացիա կաթիլ-կաթիլ գումարվեց, այն ինչ անում էր Ադրբեջանը վերջին 3 տասնամյակներին։ Եվ հասավ նրան, որ գոնե 2020 թվականի իր իրականացրած գործողությունները չդատապարտվեցին այնքան, ինչքան մենք կցանկանայինք, որ դատապարտվեցին։ Դե դրա համար ես ասում եմ, գուցե բանաձև է պետք, մենք հասնենք նրանք, նրանք ունեին այդ բանաձևերը, որոնք իրանք սրբության նման պատին կախած պահում էին, ճիշտ է։ Եվ մինչ այսօր նրանք այդ դրանց են, չէ՞, ապավինում, ասում են, այդ տեսեք, մենք վերականգնեցինք, մենք այդ բանաձևերը կյանքի կոչեցինք։ Հիմա իմ ասելիքս դա է, գուցե մենք այդտեղ ենք ոչ թե թերանում, այդ ուղղությամբ պետք է աշխատենք։ Դուք մի փոքրիկ նշեցիք, ասցիք արտգործնախարարություններ, չեմ կասկածում, որ արտգործնախարարություններ են տվել այդ, այսինքն նրանք բոլորը գործում են մի թիմով, իշխանություններ, դուք իշխանությունների կողմից էիք պատվիրակված, իշխանություն Հայաստանի արտգործնախարարություններ ձեզ օգնել, ուղղորդել, էդել եկեք, քննարկենք, հետո բանաձևերի հարցին կվերադառնանք։ Ոչ, և ես կցանկանայի ավելի մեծ ներգրավվածություն մեր արտգործնախարարության, ես դեզ անկեղծ ասում եմ, և չեմ էլ ցանկանա այս թեմայով շատ ծավալվել, շնորհակալ եմ մեր ընտեղի ներկայացուցչությանը Եվրոպայի խորհրդի, բայց ես կարծում եմ, որ հենց Երևանում գտնվող արտգործնախարարությունը քաղաքական մասով, ոչ թե դիվանագիտական, այլ քաղաքական մեսիջների մասով, ես շատ կցանկանայի, որ կոնգրեսի պատվիրակների հետ Հայաստանյան ավելի շատ աշխատանք տաներ, այստեղ մենք շատ խնդիրներ ունենք, որոնք ես չեմ ցանկանա այո, դա պետք է պարզապես հիմա արձանագրել եւ անցնել առաջ, բայց ես ուզում եմ ասել, որ մենք այս առումով ունենք մեր արտաքին գերատեսչությունը ավելի թիրախային ասեմ, բազմաթիվ բաց թողումներ, եւ այս
շատ հաճախ մենք հարթակներում, որտեղ պետք է խոսենք մի բանից, կամ այդ հնարավորությունը չենք իրացնում, կամ խոսում ենք, բայց այլ բաներից ենք խոսում, այս մասով մեծ աշխատանք ունենք տանելու, ի տարբերություն էլի եմ ասում Ադրբեջանի պատվիրակների, որոնցից բոլորը պատրաստված հստակ թիրախային կետերով, եւ ոչ մի այն ես նիստին, նախորդին է, պատրաստված գալիս։ Նրանք լրատվամիջոցներն են այդպես գործում, նրանք ունեն նարատիվներ, նրանք ունեն հստակ, ես չեմ ասում, մենք ամբողջությամբ լինենք ենթարկվող եւ բան, բայց գոնե մենք պետք է իմանանք ուղեգիցը, հիմնական դրույթները, հիմնական խաղաթղթերը, հաղթաթղթերը կամ չգիտեմ քարտերը, որոնցով պետք է հակափաստարկները մենք պետք է բոլորս մեկ մի լեզվով պետք է խոսենք։ Շատ ցավալի բան է, երբ իրենք պատրաստված են նման դեպքերում, երբ ես թե այս անգամ, թե նախորդ 3-4 նիստերին, երբ նրանց արձագանքում եմ, դա պարզապես նրանից է, որ մեր ներհայաստանյան քաղաքական գործընթացներում ես որոշակի չափով փորձել եմ ներգրավել նաև արտաքին քաղաքական թեմաների մեջ, որովհետև այնտեղ ներկայացված են թիմ ներկայացուցիչներ, այսինքն իրենք պարտավոր չեն ընդհանուր քաղաքական ենթատեքստերը, նարատիվները կրել։ Խորը չեն ուսումնասիրել։ Այսինքն ես կարողանում եմ պատասխանել միայն, որովհետև ես Հայաստանում հասցրել եմ եւ տիրապետում եմ լեզվին, կարողանում եմ պատասխանել, բայց սա համակարգային գործողություն չէ։ Հիմա իմ մանդատը մարտ ամսին ընդհատվելու է եւ ես շատ ցավով կվերաբերվեմ, եթե փոխարինող պատվիրակները չկարողանան նույն կերպ պատասխանել ադրբեջանցիներին, շատ ցավով, որովհետև էլի անձի մակարդակով է դա արվում։ Այո, այսինքն խնդիրը հենց սրանում է, իրենք պատրաստվում են համակարգային եւ ոչ միայն դիվանագիտական, ձեր նշած նաեւ մամուլի իմաստով, ռազմական իմաստով, որպես պետական նարատիվներ եւ այլն, մեզ մոտ ամեն ինչ ծնկի վրա։ Հիմա վերադառնանք այդ ձևակերպումներին, այդ, որ ես ասում, քաղաքական գնահատական, մենք հիշեցինք այդ 4 բանաձևերը, որոնք օգնեցին Ադրբեջանին փաստորեն, որպեսի մինչև օրս մենք չունենանք ոչ սանկցիաներ իրենց նկատմամբ, դեռ պայքարում ենք, որ ունենանք, որտեղ իրենք այդ բանաձևերն են թաքնվում են դրանց հետևում։ Մենք կարող ենք հասնել կամ պետք է որ հասնենք նման բանաձևերի ընդունմանը։ Կարծում եմ պետք է հասնենք, բայց դա լինելու է փոխկապակցված քաղաքական հարցադրման հետ, որը բխելու է խաղաղության պայմանագրի բանակցման գործընթացից։ Ի վերջո Հայաստանի կառավարությունը ունի 3 ճանապարհ, մեկը նախ պահանջել հստակ գնահատական միջազգային հանրությունից էթնիկ զտման մասով եւ չխորացնել բանակցությունները, այլ ասել, որ մենք ձեզնից գնահատական ենք ակնկալում, երկրորդ բանակցել եւ չդիտարկել ընդհանրապես արկա իրավիճակի գնահատականները, որովհետեւ ասել մենք փորձում ենք խաղաղության գնալ իրենց հետ, եւ երրորդ փորձել սա բալանսավորել, այսինքն սա այս գնահատականների պահանջատիրությունը դարձնել գործիք, որով կարողանաս բանակցությունների ընթացքում առավելագույն հայանպաստ ձևակերպումները կորզել Ադրբեջանից խաղաղության պայմանագրի մասով։ Երևի թե ես երրորդի կողմնակիցն եմ, որովհետև չի ստացվի, ինչքան էլ կարևորում եմ գնահատական ստանալը էթնիկ զտման մասով, բայց չի ստացվի բանակցությունների դուրը փակել եւ պահանջել միայն գնահատականը, հա։ Սա զուգահեռ է գնալու այս գործընթացը, եւ նաեւ ելույթներիցս մեկում ես նշում եմ, որ արևմտյան հարթակները ամեն ինչ պետք է անեն, որ Ադրբեջանին բերեն այդ հարթակները բանակցելու, որովհետև այնտեղ տարբեր ինստիտուտների մակարդակներով, եթե ոչ գնահատականն է տրված, ապա գոնե նկարագրված են բռնի գործողությունները, եւ այնտեղ ասված է, որ հարգվում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ մարդու իրավունքները։ Այս մասով ես կոչ եի անում արևմտյան լսարանին այդ ներգրավվածությունը ապահովելու եւ հարկադրելու Ադրբեջանին բանակցելու այդ հարթակներում, որովհետեւ մենք փորձելու ենք բալանսավորել, ներկայացնել մեր պահանջատիրությունը, ասենք գնահատական տվեք, զուգահեռ գնալու են խաղաղության պայմանագրի բանակցություններ եւ գուցե իրենց մոտ հարց առաջանա, դե եթե դուք գնում եք հարաբերությունների կարգավորման, մեզնից ինչի եք ուզում, որ մենք սանկցիաներ կիրառենք։ Մոտավորապես այն ինչ որ ասաց Մակրոնը, երբ ասաց, որ չենք տեսնում այս պահին անհրաժեշտություն սանկցիա կիրառելու, որովհետեւ դեռ գնում է աշխատանք, որով մենք փորձում ենք ստանալ արդյունք։ Եթե այդ արդյունքը ապրիորի հնարավոր է, դա բանակցողները ավելի լավ կիմանան,
apa petke zugortel drank. Asel duk sa chek panjum, menk na chek panjum. Vorovetev khaghutyan paymanagri tramabanutyan mech irenk deryevs meznis panjner en nerkayasnum. Inchpes orinak et 8 gyugheri panjo. Es masov ես կարծում եմ պետք է բալանսավորել մեր պահանջատիրությունը եւ խաղաղության պայմանագրի բանակցությունները։ Եվ եւս մեկ հարց, ինչ են շեշտադրում ադրբեջանական կողմը, ինչ է շեշտադրում, նա փաստորեն պահանջում է որպեսի հիշատակել ադրբեջանական հողերի օկուպացիան, նա շարունակում է պնդել այդ դրույթները, որովհետեւ դրանք հետագայում եւս իրեն շատ պետք են լինելու եւ ադրբեջանցիների դուք ասեցիք տեղահանում 90-ականներին, բայց ամենակարևորը նրանք ուզում են այդ քաղաքական գնահատականը այսօր եւս որ մեր վրա ազդի եւ ընդունվի, որ եղել է օկուպացիա։ Փաստորեն նրանք շարունակում են պահանջել դա։ Իսկ դուք ասում եք նույն Մակրոնին մեջ բերելով, մեզ ասում են դեպի բանակցային գործընթաց է դադարեցրեք նրանցից ինչ որ բան պահանջելը, թե իրավունքների, մարդու իրավունքների մասով մենք պահանջներ ներկայացում ենք, բայց քաղաքական գնահատական չենք պահանջում։ Ավելի շատ սահմանը էստեղ է։ Մեր բանակցողները գնում են մարդու իրավունքների ձևակերպումներից, եկեք դա էլ բայց ընդունենք, որ ոչ շատ հետևողական օրեն, այսինքն դա փորձում են ավելի շատ իրավական գործընթացը։ Եթե քաղաքական գնահատական չտրվի, այդ մարդու իրավունքների պաշտպանությունը, տեսեք, դուք ասում ենք, հենց պայքարում ենք, որ դա էթնիկ զտում անվանվի։ Էթնիկ զտումը դա քաղաքական կատեգորիա է, ճիշտ է։ Այո, որին պետք է հետևեն մնականաբար գործողությունը։ Եթե դա չի ընդունվում, ապա հումանիտար, այո, բերենք, փոխտանք, այդ մարդիկ տուն առնեն, տուն վարձակալեն եւ այլն։ Այսինքն հասկանում եք ինչ, մարում են այդ ալիքը։ Այո, դա չի ընդունվում։ Մարելու ճանապարհով են գնում։ Դա չի ընդունվում, որովհետեւ դրանից պետք է բխեն կոնկրետ գործողություններ, որից դեռևս գոնե Եվրոպան խուսափում է, եւ ես պատահական չէ, որ հստակ այդ ելույթումս այդ շեշտադրումը կատարեցի, որ ադրբեջանական գազամուղերով վաճառվող ռուսական գազը չպետք է գերակա լինի մարդու իրավունքներից, որ դու կաշկանդվես գնահատական տալ։ Ով չգիտի Եվրոպայի պետությունների ղեկավարներից, որ իրենք Ադրբեջանից ստանում են ռուսական գազ։ Չունի Ադրբեջանը այդ ծավալների գազ, որի պայմանագրերը կնքում են Եվրամիության հետ։ Եվ այս մասով գնահատականների սակավությունը սրանում է, ընդ որում Շարլ Միշելի մոդերացիայով այդ հարթակում Բրյուսելյան մեր գլխավոր խնդիրը հենց սրանում էր, որ իրենք փորձում էին հավասարություն անընդհատ պահպանել, չնեղացնել որևէ կողմի, որ բանակցությունները շարունակվեն, արդյունքում Ադրբեջանը ստացավ իր ուզածը։ Ես ռուսական բանակցությունների մասին ընդհանրապես չեմ խոսում, այսինքն այնտեղ մենք այն պահին էլ չունեինք ստանալու բան, հիմա էլ չունենք ստանալու բան, բայց այդ փափուկ խոսելաոճը բերեց էթնիկ զտման։ Եվ կարծում եմ բոլորս կարող ենք արձանագրել, որ հիմա հնչող գնահատականները ավելի սուր են, քան 20 թվականի ռազմական գործողություններին, 44 օր ռազմական գործողություններ ընթացան, այդքան սուր գնահատականներ չհնչեցին, կամ գոնե ձևակերպումներ, որքան հիմա են հնչում։ Կհասնենք մենք արդյոք այդ ձևակերպմանը, որ տեղի է ունեցել էթնիկ զտում, թե ոչ, ես կարծում եմ պետք է շարունակենք աշխատել այս ուղությամբ։ Եվ արտաքին քաղաքականությունը մի ամսյա կամ մի տարվա նպատակադրումներով չի որոշվում։ Հիմա եթե 4 տարի անց մենք դրան հասնենք, հստակ արձանագրեն էթնիկ զտում եւ դրանից բխեն գործողություններ, դա անհնար է, իհարկե անհնար չէ, աշխատել է պետք անդադար եւ բոլոր հարթակներում։ Այսինքն կա ձգտում լղոզված ձևակերպում տալ եւ մենք պետք է պայքարենք, որպեսզի հստակ ձևակերպումը լինի էթնիկ զտում։ Անկախ նրանից, թե խաղաղության պայմանագրի բանակցությունները որտեղ կհասնեն, միևնույնն է, դա պետք է ճանաչվի, եւ գիտեք, շատ պետություններ միմյանց հետ նման խնդիրներ ունեցել են, ճանաչել են իրար նկատմամբ կամ մեկը մյուսի նկատմամբ գործած հանցանքները եւ շարունակել են այդ կետից իրենց արդեն բարի դրացական հարաբերությունները։ Տեսեք, այն հատվածում, երբ որ դուք ձեր ելույթում ասացիք, մեր բոլոր գործընկերներին առաջարկում եմ հետեւություն անել, հստակ պատժամիջոցներ կիրառել, դուք ասացիք հետեւյալ ձևակերպումը ադրբեջանի նկատմամբ, դուք ասացիք, եթե այստեղ չեն հարգում
ընդհարգում այդ արժեքները, համամարդկային արժեքների մասին էիք դուք խոսում, ինչու Ադրբեջանը պետք է հարգի դրանց։ Դա գեղեցիկ է հնչում, ճիշտ է, դա հուզեց նրանց, նրանք հասկացան, այդ դուք գազի հետ համեմատություն արեցիք, ասեք, գազ, դուք գազ եք ստանում, այո, ռուսական գազ եք ստանում, և աչք եք փակում այդ այն ոտնահարումներին, որը արվում է։ Այդ ձևակերպումները, այդ ձեր ելույթի այդ բոցաշունչ, ասեմ, ձևակերպումները, ինչ որ ձևով ազդում են նրանց վրա, որովհետև այո, դուք ճիշտ եք ասում, Ադրբեջանը չի հարգում դա, որովհետև տեսնում է, որ իրեն ամեն ինչ թույլ են տալիս։ Ընդ որում, Ադրբեջանը քայլ-քայլ է ստուգում, մինչև ուր ինքը կարող է գնալ։ Ոտքի տակի քարերը ստուգելով, շոշափելով, այսպես անցնում է առաջ։ Հետևողականորեն դա իրականացնում է, զգում է, որ թույլատրելի է, անում է հաջորդ քայլը։ Ես կարծում եմ, որ մեր դիրքորոշումները հասանելի են եվրոպական տարբեր պաշտոնյաներ, ընկալելի են, գոնե ավելի շատ, քան 20 թվականի հետ պատերազմյան գործողություններից հետո ենք մենք ընկալելի, և տարբեր մամուլի միջոցներում, հարցազրույցներում, պաշտոնյաներ, փորձագետներ, իրենք արդեն այս համեմատությունն են անում։ Այդ ինչու ենք մենք դատապարտում Ռուսաստանի ոտնձգությունը, ագրեսիան Ուկրաինայի նկատմամբ, և միթե թեման կարող է ստվերել մեկ այլ ոտնձգություն արդեն Ադրբեջանին Արցախայության նկատմամբ, նույնիսկ եթե կոնֆլիկտի էությունը տարբեր է, նույնիսկ եթե աշխարհագրությունն է տարբեր, այս համեմատություններն արդեն ընթացքի մեջ են, և ես չեմ էլ կարծում, որ այ եթե հիմա առաջիկա ամիսներին, շաբաթներին չտրվի գնահատական էթնիկ զտում, հետո արդեն անիմաստ է։ Դե հիմա կարող ենք ասել, որ հիմա էլ է անիմաստ, որովհետև պոստֆակտում է, ի վերջո այդքան աղաղակում էինք, միջանցքը փակ էր, տեղահանումը տեղի ունեցավ։ Չէ, ներողություն, մենք մինչև այսօր ցեղասպանության ճանաչման ճանաչում ենք սպասում և սպանում տարբեր երկրներից։ Այսինքն այս մասով աշխատանքը պետք է շարունակական լինի, որից հետո կարող են ինչ-որ գործողություններ, չէ՞, կամ պահանջներ տրվեն։ Աշխատանքը պետք է լինի շարունակական, արդյունքը կախված է լինելու տարբեր աշխարհակաղակական կոնֆիգուրացիաներից, և երբ հատկապես ինչ-որ պահի միևնույն է լուծվելու է այս իսրայելա-պաղեստինյան խնդիրը, ինչ-որ պահի ստատուս կվո է հաստատվելու Ռուսաստան, Ուկրաինա այդ պատերազմական գործողություններում, և մեր ձայնը ավելի լսելի է լինելու, և մինչև այդ կատարած մեր աշխատանքից, այդ ֆունդամենտից է կախված լինելու, ինչպես կկարողանանք մնացյալը մենք առաջ տանալ։ Պան Խաշակյան, վերջին հարցը, ինչ մենք անընդհատ շեշտադրեցինք, որ դուք շեշտադրեցիք, որ էթնիկ զտում ձևակերպումը պետք է ընդունվի, ինչու, դա ինչ հետևանքներ կարող է ունենալ այդ ձևակերպումը, դա ինչ կշիռ ունի այդ ձևակերպումը։ Դրանով հստակ կդատապարտվի ոչ միայն Ադրբեջանի իրականացրած գործողությունները, որը հիմա էլ կա այդ դատապարտումը, այլև դրանից պետք է բխեն հետևանքներ, գուցե դրանք չլինեն անգամ սանկցիաներ, այլ լինեն հստակ պարտավորություններ Ադրբեջանին ապահովելու այդ մարդկանց վերադարձը, անվտանգությունը, այդ անվտանգության պահն է, և պարտադրվեն հստակ մեխանիզմներ, որովհետև հիմա, երբ մենք խոսում ենք օրինակ ՄԱԿ-ի ԱԽ մանդատով օժտված խաղապահ կոնտինգենտի տեղակայմանը կամ դիտորդների տեղակայմանը արդեն Արցախի տարածքում, Ադրբեջանն ասում է, դա մեր սուվերեն տարածքն է, մենք նման խնդիր չենք տեսնում, ուզում են թող վերադառնան, մենք էլ մի քանի դիտորդ կհրավիրենք, կգիտեք ինչպես ՄԱԿ-ի դիտորդները իրենց շատ կասկածելի պայմաններում եկած։ Այս գործընթացում, եթե մենք կարողանանք ճնշումը ավելացնել, ապա իրենք այլ բան հնարավորություն չեն ունենա, քան համաձայնելու նման առաքելությանը, եթե դա լինի, բայց էլի եմ ասում, տեղահանությունը արդեն տեղի է ունեցել, շրջելի է դա, թե շրջելի չէ, կախված է մեծ տիտանական աշխատանքից, որը ԱԵԿ-ական Հայաստանը կկատարի, բայց երևի փոքրինչ նաև ավելի առաջնահերթություն տամ մեր համընդհանուր անվտանգության ապահովմանը, նկատի ունեմ Հայաստանի և այս խաղաղության գործընթացը, որը գնում է,
այս պայմաններում ստանալու այնպիսի մեխանիզմներ, որոնք առավելագույնս հայանպաստ կլինեն։ Սրանք փոխկապակցված պրոցեսներ են, որ որ օղակում էլ մենք ավելի լավ աշխատենք, մյուս օղակում կստանանք ավելի մեծ արդյունք։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, որ դուք եկաք եւ ներկայացրեցիք այդ ամենը, ինչ այնտեղ կատարվել է։ Շնորհակալություն Պարոն Խաչակյան, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհրդի անդամ Պարոն Դավիթ Խաչակյանի հետ, զրույցը վարում էր Գարանե Արաքելյանը, բարին ձեզ։